այս երկիրը, մեր երկիրը, հինավուրցու, նոր երկիրը, ինչեր ասես, որ չի տեսել այս երկիրը, կոտորածներ մեծ եղեռնի, մեծ դավաճան վասակ սյունեցի, ինչեր ասես, որ չի տեսել այս երկիրը, լույսը մինչև լույս չի մարել այս երկիրը, մթության մեջ ո՞նց է ապրել, դժվար կյանքը շարունակել այս երկիրը, զրկանք կրել, հոգս է տարել, համբերությամբ, ծով լռությամբ, ինչեր ասես, որ չի տեսել այս երկիրը, երկինք պարզած, հույս է դարել այս երկիրը, որ չմարի անմարը լույսը, գաղթած մարդկանց վերջին հույսը, ինչեր ասես, որ չի տեսել այս երկիրը, էլ երկրաշարժ, էլ պատերազմ, Ղարաբաղում զոհեր տված, քաջասպետներ նահատակված, ինչեր ասես, որ չի տեսել մեր երկիրը, հուսալքված շարան մարդկանց, գաղթի ճամփեն հավերժ բռնած, սակայն հույսը չկորցրած, դարդի ճամփեն հոգում պահած, ինչեր ասես, որ չի տեսել այս երկիրը, Ռուսաստանի ճամփեն բռնած, նույն խոպանում գործեր գտած, բազմաչարչար հոգսը տատած, այս երկիրը համատարած, ինչեր ասես, որ չի տեսել մեր երկիրը, մեր ազգային մեծ ժողովի, հոկտեմբերի 27-ի, մարտի 1-յան մութ դեպքերի, խռով հոգով ամբողջների, ծեծ ու ջարդի, պատվով մարդկանց եղս կալանքի, չարչարանքի, ինչեր, ինչեր, ինչեր ասես, որ չի տեսել այս երկիրը, քսակության շարքեր տեսած, բայց ոչ մեկը չկայացած, մարդկանց հոգում տեղ չգտած, որը ասեմ, որը չասեմ, ասեմ, չասեմ, մի և նույն է, խնդիրները լուծում չունեն, քանզի չկա հանուն ազգի, կյանքը փոխող, բարի կամքեր դրսևորող, մի նոր ճամփա լուսավորող, եկեք այսօր մենք հավաքվենք, եղբայրաբար իրար հարգենք, մեր մեջ տատող անվերջ բանող, ազգի մասին միշտ մտածող, արդար հոգով, մաքուր մտքով, մի ընդրություն մենք կատարենք, ինչեր, ինչեր, ինչեր ասես, որ կլինի, կյանքը ուրախ կդարձնի, եթե ընտրենք մենք ազգովի, առաջնորդին մեր արժանի,